Եկեք միասին պատրաստենք տաբլետկա գլխարկ այս շարֆից։ Մեզ անհրաժեշտ է A4 ֆորմատի թուղթ, որքան պինդ, այդքան լավ, նույնիսկ կարող եք օգտագործել կարտոն։ Թուղթը ծալում ենք մեջտեղից, եթե ուզում եք ձեր գլխարկը լինի բարձր, թողնում ենք այսպես, իսկ եթե ավելի ցածր, երկրորդ անգամ ենք ծալում։ Շարֆը ծալում ենք եռանկյունաձև, թուղթը դնում ենք եռանկյունու հիմքի հատվածում և սկսում շարֆը ծալել, այնքան մինչև ստանանք ձեր գլխի չափով եռանկյունի։ Եկավ ամենապատասխանատու հատվածը։ Ինձ նման կարող եք կապել ետևից երկու անգամ կամ կարող եք բանտ անել։ Իսկ եթե շարֆը շատ մեծ չէ, կարող եք պոչիկները մտցնել անկյունների հատվածներում և անհետացնել դրանք։ Բավականին ապահով նստում է գլխին և հավելյալ նիվիդիմկաներով ամրացնելու կարիք չկա։ Սա էլ մի ուրիշ տարբերակ այլ պրինտով։ Նշեք, թե որ տարբերակն եք հավանել և չմոռանաք հետևել ինձ։